Վանաձորի լողի մանկապատանեկան մասնագիտացված մարզադպրոցում անցկացվեց երեխաների միջազգային օրվան նվիրված միջխմբային բաց առաջնություն։ Մասնակիցները ներկայացնում էին 3 տարիքային խումբ՝ 1998-99, 2000-2001 և 2002-2003։ Մրցաշարը բուրն ընթացք ունեցավ, պայքարը լարված էր, մթնոլորտը բարեկամական։ Լողով զբաղվում եմ 5 տարի, 5 տարվա մեջ հասել եմ լուրջ արդյունքների, մրցունեի Հայաստանի Հանրապետության, գրավել եմ 3-րդ տեղը, 4 տարի հաճախում եմ լողի, լողով զբաղվելը շատ առողջություն է, ինձ նա առողջություն է տալիս և ես կարողանում եմ լավ լողանալ։ 5 տարի ես լող եմ պարապում, լողը ինձ առողջություն տալիս։ Մրցաշարում հաղթած և մրցանակային տեղեր զբաղեցրած մարզիկների պարգևատրությունը տեղի ունեցավ հուլիսի 2-ին։ Կազմակերպիչներն այս մրցումները համարում են նախապատրաստական, ավելի մեծ մասշտաբի մրցումներից առաջ։ Մարզադպրոցի տնօրինության կողմից ձեռնարկվել են միջոցներ, որպեսզի լավագույններս պարգևատրվեն դիպլոմներով, խրախուսենք նրանց։ Մի քիչ ուշ անցկացրեցինք, ցանկանալով, որ նոր ընդունվող մարզիկները ժամանակ ունենան նախապատրաստելու մրցումներին։ Հայաստանի ազգային օլիմպիական կոմիտեի լոռու մարզի ներկայացուցչությունը հուլիսի 9-ին կազմակերպում է օլիմպիական օրերի նվիրված մրցումներ։ Լողի մարզադպրոցում այս շրջանակում անցկացվելու է լողի բաց առաջնություն։ Տնօրենը հույս է հայտնում, որ առաջնությունը կկարողանան հայտնաբերել լավագույններին, ովքեր հետագայում կմասնակցեն նաև հանրապետական մրցումների։ Հերմինե Զարմանյան, Արտակ Բրուտյան, Մոլորակ։